Վերջերս մտածում եմ այն մասին, որ շատ մարդիկ Աստծո միջոցով դարձան ինչ որ մասնագետներ կամ ինչ որ մեկերը, որոնք որ մինչև Աստծուն ճանաչելը կարելի ասել ոչ մեկ էին։ Թեպետ ես միշտ էսպես եմ մտածում, որ մարդը միշտ է ոչ մեկ, որովհետև ամեն բան Աստված է, ամեն բարի տուրք Աստծուց է։ Բայց հետաքրքիր է, որ կան մարդիկ, որ դառնալուց ինչ որ մեկերը, մեկ էլ տեսնում ես իրանք թողում են Աստծուն, մեկ էլ տեսնում ես իրանք մոռանում են Աստծուն, մեկ էլ տեսնում ես իրանք անգամ Աստծո անունը չեն տալիս։ Ու հասկանում ես, որ դա կոչվում է շահի համար մոտենալ Աստծուն, վերցնել եւ գնալ։ Իսկ փառքը մոռանալ տալ։ Հիմնականում այս վերջերս շատ եմ նկատել նմանատիպ մարդիկ կան։ Մեծ ցավով եմ ասում, բայց այն ինչ որ դու ունես, դա Աստծո շնորհքն է։ Այն ինչ որ ունես կամ ունենալու ես, դա Աստծո շնորհքն է։ Քո գոյությունը այս պահին Աստծո շնորհքն է։ Մի մոռացիր, թե Աստված ով է։ Աստված օրհնի քեզ։